Բարև ձեզ։ Գրադարանում այսօր զրուցում ենք Ոսկե Ծիրան Երևանի միջազգային կինոփառատոնի միջազգային բաժնի աշխատակից Ներսես Գևորգյանի հետ։ Ողջույն, Ներսես։ Ողջույն։ 19-րդ Ոսկե Ծիրանն է, ընթացքի մեջ ենք։ Ինչպես եք գնահատում փառատոնի մասին լուսաբանումը։ Կարծում եմ բավականին արդեն մենք հասանք էկվատորին եւ մի քիչ էլ անցանք արդեն նրանից եւ կարծում եմ արդեն սոցիալական մեդիայում եւ ընդհանուր մամուլում ակտիվությունը կարծում եմ նախորդ տարիներին հաստատ ոչ չի զիջում եւ 21-ին մոտենալով, քանզի սա մեր 19-րդ տարին է ֆեստիվալի, կարծում եմ դեպի 21-ը արդեն շատ միջոցառումներ մենք ունեցանք, կինոդիտումներ ունեցանք եւ կկարողանանք արդեն հին թափով վերադառնալ։ Նկատում եք COVID-ից հետո հին թափով։ Post-COVID-ային ցավոք սրտի պատերազմից հետո մենք կարծում եմ այս տարի ավելի շատ ֆիլմեր ունենք, նախ կարող ենք նշել շուրջ 100-ից ավել ցուցադրություն ելնելու եւ արդեն ունենք մի որոշակի բազա, որ 21-ին արդեն ավելի երագի անգամ թափով կմոտենանք, կարծում եմ։ Եթե խոսենք ավանդական մեդիայի լուսաբանումից, ես գիտեմ, ասենք գործընկեր լրագրողները, ովքեր որ ամեն տարի սպասում են այս շաբաթվան, այսպես ասած Ոսկե Ծիրանյան, ինձ թվում է բոլոր համ կինոսերները, համ լրագրողները սպասում են, որտեվ իրոք մեծ տոն է։ Եվ նույնիսկ ասենք ավելի ազատ ռեժիմով են աշխատում, ժամանակ են իրենք իրենցից վերցնում, որպեսզի այդ ֆիլմերը նայեն, այսպես համայնք է ձևավորել։ Կարծում եք այդ ոնց կգնահատեք այդ պրոցեսը ձեր կարծիքով, որպես երևույթ, թե որպես երևույթ, թե ինչու են մարդիկ գնում կինոթատրոն եւ ինչու են լրագրողները այդքան հետաքրքրված այս լրագրողները, որտեվ սա երևի ամենաստաբիլ մշակութային այսպես միջոցառումներից մեկն է եւ կարծում եմ հետաքրքրությունը ֆիլմի շատ լայն է եւ անցալումն է ֆիլմի շատ լայն, որտեւ տարբեր մարդ կարող է գնա եւ ընտրի իր համար մի կինոսեանս եւ դիտի եւ կարծում եմ նաեւ կինոյի ինչ որ կախարդանքը հենց մեծ էկրանին է, հատկապես հոսկային, այսինքն սթրիմինգային ծառայությունների դարում մենք շատ մեծ կարիք ունենք մեծ կինոյի։ Երկար տարիների ընթացքում փառատոնի լրության նաև լրագրողների հետ կատարվող աշխատանքներ են եղել եւ կինոքննադատության եւ տարբեր դպրոցներ, կարծում եք այդ էֆեկտը ունեցել ենք, արդեն ունենք, թե սպասում ենք դեռ։ Մենք իրականում պատուգները ինձ թվում է շուտով արդեն կքաղենք եւ այսքան տարիների ընթացքում, ինչպես դուք նշեցիք, շատ մարդիկ արդեն ավելի համարցակ են արտահայտում կինոյի մասին եւ ըստ տրադիցիոն մամուլային ինչ որ լուսանոբանումներից զատ արդեն սոցիալական մեդիայի առաջընթացի հետ զուգահեռ կարողանում են նաև ավելի ազատ իրենց մտքերը արտահայտել, անգամ հայկական ֆիլմերի մասին, որպես ինչ որ նեղանալու հարց չլինի, կարծում եմ դա որակական պետք է ռեժիսորին լսել առողջ քննադատություն, որտեղ մեր ինչ որ մենք կոնկրետ հիմա ալիք ունենք կինոյի, որ ցավոք սրտի չի ձևավորվել դեռ, բայց կարծում եմ նախադրյալը արդեն կարծես թե երևում են։ Այսինքն կինոքննադատության, այսպես ասած, մշակույթը զարգանում է Հայաստանում։ Կինոքննադատությունը ավելի բաց է դարձել այն առումով, որ հարթակները տարբեր օգտվելով, անգամ ինչ որ արդեն ոդկաստային կարծես թե աշխուժությունը նկատվում է եւ մարդիկ ավելի շատ ուզում են լսել ոչ թե տեսնել ոչ թե պատկերը, այլ լսել ձայնով մի X ֆիլմի մասին կամ ընդհանուր մի հատ թեմայի ինդուստրիայում կատարվող։ Տպավորություն կա 1-1, որ ամեն տարի Ոսկե Ծիրանի շուրջ հավաքված մարդկանց խումբը մոտավորապես նույնն է, շատ քիչ է փոխվում, այսինքն ասես բասը բաբլային տրամաբանություն, այդ այդպեսի բան նկատում եք, թե չէ, եւ լրագրողները եւ կինոքննադատները, այսինքն տոն է, մեծ տոն է քաղաքի համար, բայց ոնց որ սահմանափակ է եւ մասնակիցների թիվը այդպես չգիտեմ աճում է, նվազում է։ Մասնակիցների թիվը բնականաբար կովիդային պայմաններում համավարակի եւ հետո պատերազմական արդեն post նվազեց, սակայն կարծում եմ փառատոնը ոչ մի տարի չի դադարել, եկեք ֆիքսենք սա, անգամ ամենադժվար պահին մեր երկրի համար, եւ այդ համայնքը ինձ թվում է կարծրատիպ է ձեր նշած, թույլ տվեք այդքան էլ չհամաձայնել, որտեվ կարծրատիպային օրինակ կան միշտ երիտասարդներ, կան ավելի ավակ սերնդի ներկայացուցիչներ, որոնք գնում են համարա բոլոր կինոցուցադրումներին, բոլոր պրեմիերաներին, անգամ այն ֆիլմերին, որոնք այդպես լայն ճանաչում չունեն, սակայն նաև կհամաձայնվեմ ձեր հետ այն առումով, որ այդ շրջանակը, այդ կորիզը միշտ կա, սակայն արդեն նոր սերունդը, երբ որ արդեն հասունացել է դեպի հեղինակային կինո, կարծում եմ արդեն շատ ավելի ազատ է իր մտքերը արտահայտում եւ ավելի ներգրավվածություն ունի անգամ ֆեստիվալի աշխատանքների մեջ, արդեն կարծում եմ այդ կորիզը ավելի կմեծանա,
որը հիմա էլ դա իրականում երևում եւ կարծում եմ հենց այդ կարծրատիպը արդեն կսկսի կոտրվել։ Ուղղակի դա կինոսերները եւ եվրոպական ֆիլմերին հետևողները, հեղինակային ֆիլմերին հետևողները միշտ եղել են եւ իրենք դժվար ինչ որտեղ գնան։ Ես հիշում եմ ժամանակին շատ ավելի пассив էր օգտագործում սոցիալական մեդիան, փառատոնը ավելի пассив էր օգտագործում, բայց այդ աստիճանաբար հանրահարճակման համար սոցիալական մեդիայի մարդկանց հասնելու խնդիրները երևի ավելի լավ են լուծվում։ Ինչպես եք այս տարի սոցիալական մեդիայում աշխատում։ Այս տարի իհարկե մեր բոլորիս այդպես տրադիցիոն նշաձողը կարծես թե Facebook-ն է, որտեղ ամենաշատ դիտումները եւ ամենաշատ ինֆորմացիան կա։ Ինչև հիմա մարդիկ Facebook-ից են ստանում, դա ինչ որ կոնստանտ արդեն ֆակտ է։ Եվ նաև ներդրել ենք Instagram-ը իհարկե, որտեղ Instagram influencer-ներ ենք այդ գործին միացրել եւ նրանց լսարանին արդեն գուցե հետարկություն առաջացնի, արդեն պետք է ինչ որ այդ սերմերը ցանել, որ կարողանաս հետո ձեր ասած հենց այդ կորիզը եւ այդ համայնքը մեծանա, եւ նաեւ Telegram-յան ալիքը, որը կարծում եմ նաև այս ռելոկացիայի փուլում, որը կատարվում է այստեղ, ավելի շատ իրենց սրտին մոտ կլինի եւ իրենք սովորեն օրինակ ամեն ինչը կարդալ Telegram-ով։ Ռուսաստանից մեր հյուրերը, այսպես ժամանակավոր կամ երկարաժամկետ իրենց հասնելու համար Telegram-ը ավելի կարծում եմ, այո, զուտ սովորության խնդիր է, օրինակ մենք փորձեցինք անցած տարի եւ կարծում եմ ոչ ստացվեց, որ մեր հենց մենակ հայերեն էին գրում բնականաբար եւ ինչ որ մարդիկ ավելի շատ անմիջականություն զգացին, ավելի շատ մոտ զգացին ֆեստիվալին, կարծես թե անգամ եթե ֆիզիկապես ինչ որ խնդիրներից ելնելով չէին կարող ներկա լինել, նրանք մաքսիմալ կերպով տեսան եւ անկեղծ անգամ ռեժիսորների առաջի ռեակցիաները այդ իրենց ռանդեվուներին եւ թե մարդիկ ինչպես են ընդունում իրենց ֆիլմերը։ Գիտեմ, որ հիմա 24/7 աշխատում եք, շատ զբաղված եք, բայց անցյալ տարիներին էլ եղել եք, ասենք ինչ որ ձև փորձել եք չափել սոցիալական մեդիայի ազդեցությունը, գնահատել աշխատանքը, փոփոխություններ նախանշել, մարդկանց ավելի շատ ինֆորմացիան հասցնելու տեսակետից եւ փառատոնը հանրահարճակելու տեսակետից։ Փառատոնը նաեւ հանրահարճակում են մեր հյուրերը, օրինակ շատ հայտնի ռեժիսորներ են գնացել, եկել, սկսած կարծում եմ բոլորին հայտնի դառնան Արանովսկուց, եւ շատ մեծ անգամ ռեժիսորներ, որոնք ցավոք սրտի այդ ձեր սոցիալական մեդիայի ձեռքան չեն, սոցիալական մեդիայում անգամ այն տարիքային ցենզի մեջ չեն մտնում, բայց օրինակ մենք ունենք նաեւ ձեր շատ քիչ են կանչում, օրինակ Արնել Ամուտին, որ Instagram-ը գրում էր, տարածվում էր, դե բնականաբար դուք արդեն ասացիք, որ ինքը Արնել Ամուտին է եւ շատ բնականաբար ավելի տոկոսային հարաբերակցությամբ Արնել Ամուտին ավելի շատ գինեն, քան ինչ որ եվրոպացի ռեժիսորի, բայց երկու հյուրերն է մեր համար թանկ են։ Օրինակ այս տարի ունենք աշխարհահռչակ պրոդյուսեր, կարծում եմ Աննով այդպես ինչ որ շատ քչերին կարող է հայտնի լինի, սակայն Ֆիլիպ Բոբերը, որը Լարս ֆոն Տրիերից սկսած տրտմության երանգյունին, որը մենք ցույց ենք տալու, Ռուբեն Ուսլունդի արդեն կրկնակի կանի դափնեկիր է որպես պրոդյուսեր եւ Ռուբեն Ուսլունդի ֆիլմերի վրա է հենց աշխատել։ Կարծում եմ դա ամենամեծ գովազդն է, որ կանի ֆիլմը գալիս է երկրորդ կանգառը մեր մոտ եւ իր պրոդյուսերը ներկայանալու եւ ունենալու է իր հանդիպումները մեր կինոսերների հետ եւ բոլոր ցանկացողների իհարկե։ Հաղորդակցության մասն եք նաեւ խոսում եւ օրինակ ես հիշում եմ ամսի 10-ին 60-ն էր եւ մարդիկ սպասում էին ամսի 9-ին դրդրեգիրը չկար, հետո մեն ոսկե Տիրան ամսի 10-ին շատ էի սպասում արդեն։ Ինչի՞ է միշտ այդպես լինում։ Միշտ չէ, այս անգամ ինչ այդպես էր, չգիտեմ միշտ այդպես է, թե չէ։ Ֆիլմերն էին շատ եւ ես չեմ ուզենա ինչ որ ծանրացնեմ մեր խոսակցությունը, սակայն դիստրիբյուտորներից սկսած ուզում են ամեն ինչ որ 100%-ով հարթ լինի։ Իսկ հարթնելու համար մի փոքր ավելի շատ ժամանակ է պետք եւ ես նշեցի, որ մեր ֆիլմերը ավելի շատ են, քան նախորդ տարին էին, եւ նախորդ տարի հաստատ ավելի շատ, ավելի քիչ ֆիլմ ունենք, այս տարի ավելի շատ ունենք, եւ այդպես մարկային գործոնն է տեխնիկական ինչ որ իր դերն է խաղում որոշակի։ Կարևորը հիմա ամեն ինչ հասանելի է։ Բնականաբար։ Եվ միջազգային լուսաբանումն է շատ կարևոր, մենք ունենք հյուրեր, լրագրողներ, որոնք դրսից են եկել պատմելու համար փառատոնի մասին, այդ թեմոնը բացեք դեպի մեզ։ Հա, շնորհակալ։ Մենք ունենք միջազգային պրեսայի շուրջ 20-ից ավելի ներկայացուցիչ, իրենք ունեն արդեն իրենց առանձին դրամադրված գրաֆիկը, բնականաբար բոլոր միջոցառումներին հաճախում են եւ շուրջ որոշ հոդվածներ իհարկե տպագրվելու են, որոշը վիզուալ տեսք է ստանալու եւ կարծում եմ, որ պատշաճ կերպով ապահովված է միջազգային լրագրողների ներկայությունը Հայաստանում։
հաջորդ տարի 20-րդն է լինելու, եթե հիմնականից մտածենք, ինչը կփոխենք հաղորդակցության տեսակետից եւ սոցիալական մեդիայի ներկայության տեսակետից, որպեսզի 20-րդը լինի իսկապես շատ տենց հնչեղ։ Հնչեղ դե ժամանակը ցույց կտա բնականաբար, սակայն կարծում եմ պետք է հենց այն տեխնոլոգիաները, որ հիմա կան սոցիալական մեդիաներում, ասես համ երիտասարդներին հրամցնել այն ֆիլմերը, որը մենք ցույց են տալիս, փորձել գտնել, այսպես կարծում եմ պրեմիերաների մեջ դա շատ լավ աստացում, որ ավելի շատ հնարավորություն կա ինչ-որ հասարակ Google անելու եւ հասկանալու այդ ֆիլմը իրենից ինչա ներկայացնում եւ ունենանք ավելի շատ քանակությամբ ինչ-որ անկեղծ զրույցներ եւ ունենանք ինչ-որ լայվեր ունենանք, կարողանանք Telegram-ում ակտիվ ավելի տարածել այն ամեն ինչ, ինչ որ կատարվում է, այսինքն ոչ շատ այդպես մոնտաժի դիմենք եւ բնականաբար ֆոտո դասական լուսանկարչությունը չանտեսելով մենք ունենք օրինակ այս տարի շատ կամավորներ, որոնք հենց ուզում են հենց այդ հաղորդակցության մեդիայի ոլորտում ընդհանուր կարիերա ստեղծել եւ կարծում եմ Ոսկե Ծիրանը համ մեծ փորձություն է եւ պատասխանատվություն։ Իսկ ավելի շատ ինչ է լինի 21-ին, կարծում եմ որ ամեն մեկը հենց հանդիսատեսից ով գալու է կամ մտածում է գալ թե չէ, կարծում եմ ամեն մեկը որ զուտ հասարակ մեզ նշի Ոսկե Ծիրանի ինչ որ Instagram-ում եւ Facebook-ում, կարծում եմ դրանից էլ ինչ որ ոգևորություն կլինի, հատկապես մարդիկ սպասում են որ 21-ին լինելու են անակնկալներ, բնականաբար մեր հյուրերը կարծում եմ կլինեն ավելի ճանաչելի լայն զանգվածներին 21-ին, մի խոսքով այսպես շատ հույսերով չտարվենք, բայց կարծում եմ որ մի հետարքիր բան հաստատ պատրաստել ենք։ Շնորհակալություն զրույցի համար։ Շնորհակալություն։